Հավելություն գործում կերոջս հարցին հավելող հարց։ Պարոն Ավենյան, փաստացի սեպտեմբերի 17-ին կայացած ընտրությունների ժամանակ նախաննախադեպ ցածր մասնակցություններ եղել մոտ 24%, ինչի արդյունքում դուք մոտ 32% ձայն եք հավաքի իշխող ուժը նկատի ունեմ։ Հիմա փաստացի այսօր դուք ընտրվել եք քաղաքապետ ավական ընդհումների անդամների օգնությամբ, մասնավորապես հանրապետություն կուսակցության օգնությամբ։ Այս պարագայում դուք համարվում եք երևանցիների կողմից ընտրած քաղաքապետ, ինչ է կարծում դուք, որքանով եք նրանց ձայնը, նրանց տեսակետը այս դեպքում արտահայտում, երբ որ ավականո անդամների օգնությամբ եք ընտրվում։ Ձեր թույլտվությամբ պարոն Զեյնալյանի նույնպես հարց։ Պարոն Զեյնալյան, ընտրություններից առաջ, սեպտեմբերի 17-ի, ձեր թիմակիցների այսպես հայտարարություններից որոշ մեջբերումներ ասում էին, որ այս պահին Նիկոլ Փաշինյանի ուժին ընդդիմադիր միակ ուժը մենք էինք, ասում էին, որ չպետք է թույլ տալ իշխանության վերարտադրում։ Հիմա այսօր ստացվում է, որ հուշագիր եք գնքում իշխող ուժի հետ, սա արդյոք չի հակասում ձեր սկզբունքներին ու մինչ այս արա ձեր հայտարարություններին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ կարծում եմ, պարոն Զեյնալյանը մի շատ կարևոր բան շեշտեց, որ պաշտոնները ուղղակի ինքնանպատակ չեն եւ դրանք վայելք չեն, դրանք ծառայություն են երևանցիների։ Երևան քաղաքում երևանցիները իրենց կամքը արտահայտել են գնալով ընտրատեղամասեր եւ իրենց կրկնեմ բոլոր վարչական շրջաններում ամենաշատ ձայները տվել են մեր ուժին եւ պարլամենտական համակարգ ունենալու տրամաբանությունը մեզ մի նոր իրողության մեջ է դնում եւ կարծում եմ այս իրողությունը մեզ հետապնդելու է գալիք շատ տարբեր ընտրություններում։ Ունենալու ենք դեպքեր, որտեղ որ ունենալու են կոալիցիոն կառավարման համակարգեր, միգուցե ինչ-որ դեպքերում լինի 50%-ից ավել մեկ ուժ ձայն ստացած, բայց փաստացի ընտրությունները եղել են ազատ եւ մրցակցային, եղել են արդար, բոլոր ընդդումները նախկինում, որ չգիտեմ վարչական ռեսուրսա կիրառվել, որ ընտրությունները կկեղծվեն, բոլոր այդ իրականում ասեմ ձեզ, դա շատ վատ եւ տհաճ խոսույթ էր, որը որ օգտագործում էին տարբեր քաղաքական ուժեր, որով նաեւ միգուցե դեմոտիվացնում էին երևանցիներին մասնակցել այդ ընտրություններին։ Եվ հետեւապես, քանի որ փաստը արձանագրվեց, որ ընտրությունները իրապես արդար էին, իրապես մրցակցային էին, որևէ մեկը չվիճարկեց այդ ընտրությունների արդյունքները, բոլորը ստացվում է, որ ընդունեցին ընտրությունների արդյունքները եւ առաջին հերթին նաեւ մենք։ Ես կարծում եմ լեգիտիմության առումով հարց լինել ուղղակի չի կարող։ Եվ եթե հաշվի առնենք, որ բոլոր վարչական շրջաններում, Երևան քաղաքի 12 վարչական շրջաններում երևանցիների քվեն ամենաշատը ստացել է մեր ուժը, և բարոյական է, և քաղաքական է այն պրոցեսը, որը որ այսօր տեղի ունեցավ, և նաև մեր կողմից էլ կարծում եմ տրամաբանական է, որ մենք գաղափարական հենքով, ուզում եմ շեշտել, գաղափարական հենքով մեզ հետ նույնական մոտեցումներ ունեցող մեր եւ մեր գործընկերների գաղափարները պետք է նույնական լինեն, որպեսզի կառավարումը կարողանանք իրականացնել, որովհետեւ աջապսանդալ չի կարող լինել, ասենք, չգիտեմ, ինչ որ մի ուժ, որը 180 աստիճան քեզ հետ տարբերվող գաղափարներ ունի քեզանից եւ միասին ինչ որ ուղակի պաշտոններ կիսելու համար դաշինք կազմվի, այդպիսի բան չի կարելի անել, եւ կարծում եմ այն ինչ որ տեղի է ունենում շատ տրամաբանական է եւ ամենակարևորը լեգիտիմ։ Ձեր հարցի պատասխանը իմ նախորդ երկու հարցերի պատասխաններում կար, որևէ մեկը չի վիճարկում ընտրության արդյունքները եւ օրինականությունը եւ ներկապնակը ավականու, այդ թվում նաեւ դուք չեք վիճարկում։ Բաշխվածությունը այսպիսին է, մենք բոլորս իշխանություններ ենք։ Եվ ես ևս մեկ անգամ ուզում եմ առադառնալ հետևյալ հարցին. Չի կարելի շփոթել ընդդիմությունը թշնամության հետ, ընդդիմախոսությունը վնասարարության հետ։ Մենք երբեք չենք իրականացրել թշնամություն և վնասարարություն։ Եվ նախընտրական քարոզարշավի ընթացքում մեր կուսակցության որևէ անդամ
չի հայտարարել ձեր ասած վերարտադրության բացառելու արգելքի վերաբերյալ։ Մենք հավակնում էինք ստանալ մեծամասնություն։ Այո, դա արդար է, օրինական է, ազնիվ է։ Մենք միշտ ենք հավակնելու ստանալ մեծամասնություն։ Եվ որոշողը ժողովուրդն է։ Եվ մենք վստահեցրել ենք ու հավաստիացրել ենք մեր հավատարմությունը ժողովրդավարական արժեքներին, սահմանադրությանը, Հայաստանին։ Եվ մեր գործողությունները բխում են դրանից։ Եվ մենք նաև հայտարարել ենք, թե ում հետ չենք կազմի կոալիցիա։ Իսկ համագործակցության վերաբերյալ մենք համագործակցելու ենք ավականու բոլոր անդամների հետ, բոլոր խմբակցությունների հետ։ Մենք այսօր նաև քվեարկեցինք հանրային ձայնի կողմից առաջադրված հանձնաժողովի տեղակալների օգտին։ Անվերապահորեն քվեարկեցինք, որովհետև ինչպես հայտարարել ենք, մենք ձևավորել ենք իշխանություն և չենք թողնելու Երևանը անիշխան։ Մենք լուրջ մարտահրավերներ ունենք Հայաստանի առջև, Երևանի առջև, շատ լուրջ մարտահրավերներ, տարածաշրջանային, աշխարհաքաղաքական և ներքին։ Մենք պետք է ձևավորենք իշխանություն և լուծենք այդ խնդիրները։